Եթե նախորդային Հայաստանից դուրս Իտալիայում եւ Խորվաթիայում տեղի ունեցան իրադարձություններ, որոնք Հայաստանի ներքաղաքական զարգացումների մասին էին։ Նախորդային միաժամանակ հրապարակային խոսք ասացին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը եւ նրա փոսան Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը, վերջինը վիրտուալ դիրույթում։ Հասկանալի է, որ Միլանի եկեղեցում գիտնական կնոջ հայտնվելն ու վարչապետից հրաժարական պահանջելը պիտի կապվեր Վատիկանում Հայաստանի նախկին դեսպանի հետ։ Ու պատահական չէր Նիկոլ Փաշինյանի ակնարկը Վատիկանի պատվալների ու այնտեղ թաքնվողների մասին, որոնց պետք է հանել այնտեղից և տանել դատարան։ Պատասխանն էլ բավական օրիգինալ էր՝ Վատիկանի ոչ թե պատվալների, այլ նկուղների մասին, որտեղ աղոթքի են գնում աստվածային հրաժարգործության խոնար սպասումով։ Աշխարհընկալման մասին դիտարկումը գեղեցիկ է հնչում, սակայն հասարակության ականջը գոնե այս պահին պատրաստ չէ այն լսել շատ հայտնի ու պարզ պատճառներով։ Մեկ բան ակնհայտ է, ձևավորում է ընդդիմադիր դաշտի բևեռներից մեկը։ Այդ մասին են վկայում Մինասյանի քաղաքական տեքստերը, որոնցից մեկում նա ազդարարեց, թե գործընթացը սկսված է։ Հետաքրքիր է, թե արդյոք այս բևեռը կապ ունի Հայաստանում ձևավորվող ընդդիմադիր ակումբի հետ, կամ պատկերավոր ասած, արդյոք նույն շենքում են Վատիկանյան նկուղն ու Երևանյան վերնատունը։ Մյուս բևեռը հանրապետականն է, որ իշխանությունից հեռանալուց հետո ամեն գնով պայքարում է ընդդիմադիր դաշտը իրենով անելու համար։ Սերժ Սարգսյանի ելույթը ԵԺԿ համաժողովում նաև այդ մասին էր, կամ եթե կուզեք, հենց այդ մասին էր։ Ներբերեմ. Անցյալ տարի ես հեռացա, որպեսզի իմ ժողովուրդը փորձի էլ ավելի լավ պետություն կառուցել, սակայն այսօր արդեն ավելի ու ավելի հնչեղ են դառնում այն մարդկանց ձայները, ովքեր ինձ մեղադրում են իշխանությունը պոպուլիստներին զիջելու մեջ։ Սա ոչ այլ ինչ է, քան հայտ լեգիտիմ ընդդիմության տեղի համար։ Հանրապետության երկրորդ նախագահը թեև հայտարարեց ակտիվ քաղաքականություն վերադառնալու մասին, սակայն նրա թիմը այս փուլում ավելի շատ զբաղված է հայտի դատավարության գործերով։ Ընդդիմադիր դաշտում իրենց տեղի համար պայքարին շուտով կմիանան նաև նոր ստեղծվող կուսակցությունները, որոնք ձևավորման փուլում են ու դեռ ճանաչելիության խնդիր ունեն։ Հարցն այն է, թե ընդդիմադիր քանի բևեռ կձևավորվի և հատկապես որ ուժերի շուրջ։ Գարնանը արդեն մոտավոր պատկերը պարզ կլինի։ Լավ մնացեք։